Այս պահին տեսակապով զրուցելու եմ հայ կառուցողական կուսակցության նախագահ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Պարոն Ղուկասյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը երեք հանդիպեցին Գրանադայում, ավելի վաղ Ադրբեջանի նախագահ հայտարարել էր, որ չի մեկնի Իսպանիա։ Քառակողմ հանդիպման արդյունքներով հայտարարություն է ընդունվել, Միշելը, Շոլցը և Մակրոնը ընդգծել են իրենց անսասան աջակցությունը Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը և սահմանների անձեռնմխելիությանը։ Ինչպես է գնահատում քառակողմ հանդիպման հայտարարությունը նաև Եվրախորհրդարանի ընդունած բանաձևը։ Արդյոք սա դրական փոփոխություն է և արտացոլում է Հայաստանի Հանրապետության շահերը, համեցեք։ Իլհամ Ալիևի և Ռեջեփ Էրդողանի բացակայությունը էական չազդեց այդ ձևաչափով Գրանադայում մասնակիցների տարածած հայտարարության վրա, թեպետ և Եվրոպայի խորհրդարանը որակավորեց Արցախում տեղի ունեցածը որպես էթնիկ զտում։ Այնուամենայնիվ այդ Գրանադայում տարածած հայտարարության մեջ կողմերը անվանեցին դա զանգվածային տեղահանում։ Դա շատ կարևոր դետալ է, ինչպես և այն, որ այդ հայտարարության մեջ նաև տեղ գտավ այն սկզբունքը, որ կոմունիկացիաների բացումը պետք է փոխադարձ հավասարության սկզբունքի հիման վրա իրականացվի, ինչը ըստ էության մեկնաբանվելու է բնականաբար, որ Լաչինի Միջանցքի և Զանգեզուրի Միջանցքի կարգավիճակը պետք է լինի իրար հավասար։ Արել է ասել, որ Թուրքիայի և Ադրբեջանի այդպես բացակա լինելը Հայաստանի Հանրապետության վարչապետը այդ բեռը իրենց շահերը պաշտպանելու լիովին վերցրեց իր ուսերին, և այդ պատճառով տեսանելի է, որ եվրոպական հասարակության պատգամավորների Եվրոխորհրդարանում, իսկ Եվրոխորհրդարանում ընդունված բանաձևին կողմ քվեարկել է այնտեղ 705 պատգամավորներից 70%-ը, 91 պատգամավոր, 70%-ը կազմում։ Կա իհարկե գնահատականների և այսպես գործելակերպի մեծ տարբերություն։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները քննադատեցին Եվրոմիության հանձնաժողովը իր վարած մինչ օրս քաղաքականության համար, հենց այն պատճառով, որ այդ քաղաքականությունը թույլ տվեց հայերի էթնիկ զտմանը Լեռնային Ղարաբաղում։ Եվ իհարկե մենք այնտեղ տեսանք, որ դրվում է շատ հստակ հարց, որ ռուսական զինվորները պետք է փոխանակվեն միջազգային խաղարար ուժերով, որ Լաջինի Միջանցքը պետք է գործի, ՄԱԿ-ի առաքելությունը պետք է աշխատի, ձերբակալված անձանց պետք է ազատեն, նաև ընդունեն իրավական ակտ, որը որ արգելի նման քրեական գործեր հարուցելու մինչ օրս տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված, տարիներ առաջ ունեցած իրադարձությունների հետ կապված և այլն և այլն։ Այսինքն, եթե մենք համեմատության մեջ ենք դնում պատգամավորների դիրքորոշումները արտահայտված և միջազգային հասարակության, եվրոպական հասարակության ԶԼՄ-ների միջոցով և այլ ձևով արտահայտված կարծիքի հետ, Գրանադայի այդ հայտարարությունը իհարկե դրան շատ-շատ քիչ է համապատասխանում, և կարելի ասել, որ կա մեծ դեսոնանս,
Եվ այն փոցելի նաև այն իմաստով, որ Ռուսաստանի Դաշնության քարոզիչները լավ առիթ են ստանում, ընդել, որ Ֆրանսիան, Գերմանիան, ԵԵՄ-ը առհասարակ, այսպես ասած, կողմ են հայերի հետ կատարված իրադարձություններին, իրենց այդ դիրքորոշումը նշանակում է, որ Եվրոխորհրդարանի պատգամավորների կարծիքը էական նշանակություն չունի, և գնացքը շարնակում է գնալ այն ուղությամբ, որ ամրագրել նոր ստատուս կվոն, որը որ առաջացավ հիմա, երբ հայերը ամբողջությամբ տեղահանված են էթնիկ զտման արդյունքում Արցախից. Մյուս կողմից մենք պիտի արդեն փաստենք, որ Նիկոլ Փաշինյանի այնտեղ դերակատարությունը լիովին բխում է իր տեսլականից, որ Հայաստանը պետք է կամուրջ լինի Ռուսաստանի և Թուրքիայի միջև, և ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանից, որը համարում էր, որ Հայաստանը դա ֆորպոստ է, այսինքն ինչ-որ պաշտպանիչ, այսպես ասած, գործոն է Թուրքիայի տարածաշրջան չմտնելու համար, ապա Նիկոլ Փաշինյանը իր ողջ տեսլականով, իր 2000 թվականներին բազմաթիվ հոդվածներում արտահայտած կարծիքով, ներկայումս իր վարած քաղաքականությունով, տեսնում է Հայաստանը որպես կամուրջ Ռուսաստանի և Թուրքիայի միջև, և դրանում է տեսնում հայերի, այսպես ասած, ապրելու հնարավորությունը հետագայում Հայաստանում այս տարածքներում եւ այլ։ Ինչ վերաբերվում է Արցախին, ապա դա ևս նույնպես հիմք է տալիս այդ գրանադայի հայտարարությունը, մտածել, որ հենց Հայաստանը դեմ է Եվրոխորհրդարանի տված այն գնահատականներին, որ այն ինչ կատարվել է, դա էթնիկ զտում։ Եվ բռնի տեղահանում, այդ բռնի բառը օգտագործվում է որպես ներքին քաղաքական տիրույթում գնահատական, բայց մենք տեսանք, որ արտաքին հարաբերություններում Հայաստանը այդ բռնի բառը չի պնդում, այդ եզրույթը չի պնդում, և այսպիսով պաշտպանում է Ադրբեջանը և Թուրքիան միջազգային հանրության առջև որևէ պատասխանատվություն։ Ցավալի է, բայց այսօր մենք դա ենք տեսնում։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ես կուզենայի ավելացնել, որ այս ինչ տեղի ունեցավ Արցախում վերջի օրերը, նախին պաշտոնյաների ձերբակալությունները մեծ նշանակություն ունեն անձամբ Նիկոլ Փաշինյանի համար, որովհետև ի պատասխան Եվրոխորհրդարանի այս դիրքորոշումներին, որոնք որ Ռուսաստանին և Ադրբեջանին հայտնի իհարկե մինչ այդ ընդունումը, իրենք որոշում կայացրեցին այդ ձերբակալությունները իրականացնել, այդ պաշտոնյաներին կալանավորեցին հենց Ռուսաստանի Դաշնության Արցախում գտնվող բազայի տարածքից, և նպատակը հասկանալի կորզել ցուցմունքներ, որոնք որ հնարավորություն կտան արդարացնել Ադրբեջանի գործողությունները առհասարակ, և ստեղծել իհարկե հիմք միջազգային քրեական դատարան ներկայացնել մեղադրանք արդեն անձամբ Նիկոլ Փաշինյանի։ Հայաստանի ցանկությունն է վարկաբեկել միջազգային քրեական դատարանը, և Հայաստանի կողմից այդ դատարանի կոնվենցիայի ռատիֆիկացիան հնարավորություն է տալիս Ադրբեջանի ձեռքերով այդ գործողությունը անել։ Նիկոլ Փաշինյանը անձամբ այսօր ունի խնդիր, որ մեծ հավանականություն կա, որ հենց ինքն է լինելու առաջին քաղաքացին Հայաստանի Հանրապետության, ում դեմ Ադրբեջանը միջազգային քրեական դատարան բերելու է մեղադրանք, մեղադրելով, որ ինքը կատարել է ագրեսիա, նպաստել է ագրեսիային Ադրբեջանի դեմ, օկուպացված տարածքների պահելուն, մարդկության դեմ հանցագործություններին և այլ։
Iarcă Nicol Pașinianii ireava banere irem foruște în talis AIS convențian hastatel haieri tera anumiți heto. Եվ բացադրում էին, որ կոնվենցիան հետադարձ ուշ չունի և դրանով ապահովում է անձամբ իրեն որևէ պատասխանատվությունից, բայց դա իմ կարծիքով թույլ փաստարկ է և Ադրբեջանի իրավաբանները, Ռուսաստանի իրավաբանները պնդելու են հավանաբար, որ միջազգային քրեական դատարանի իրավացությունները պետք է տարածվեն նաև Նիկոլ Փաշինյանի դեմ իրեն Ադրբեջանից այդ պաշտոնյաների կողմից նախկին կործած 88-ների հիման վրա ներկայացվող մեղադրանքի դեպքում։ Նման հնարավորությունը շատ, այսպես ասած, հնարավոր է և շատ արդիական է և կոնկրետ ծում հենց Նիկոլ Փաշինյանի համար։ Շնորհակալ եմ։ Հարգելի ուսադիտողներին շեշտեմ զրուցումը հայ կառուցողական կուսակցության նախագահ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Դուք դիտում եք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։